Ողջույն, եթերում մենք ու մեր աշխարհը հաղորդաշարի տոնական թողարկումն է։ Սիրելի կանայք եւ աղջիկներ, սրտան շնորհավորում ենք բոլորիդ եւ առանձնացնում յուրաքանչյուրիդ անհատապես։ Այսօրվա իմ հյուրը Զորիկն է։ Ողջույն, Զորիկ։ Ողջույն, Թինա ջան։ Ինչպե՞ս ես։ Լավ եմ, դու ինչպե՞ս ես։ Լավ, շնորհակալ եմ։ Դե քանի որ ապրիլի 7-ը համարվում է Մայրության եւ գեղեցկության տոն, դու ես լինելով գեղեցիկ, սրտան շնորհավորում եմ քեզ այս տոնի կապակցությամբ եւ ցանկանում եմ որ միշտ մնաս գեղեցիկ եւ կանացի։ Շնորհակալ եմ շատ եւ քանի որ խոսեցինք մեկ ամսյակից, ինչպիսի տոն է դա քեզ համար։ Անկեղծ ասած, մեկ ամսյակի ինձ համար շատ ուրախ, շատ երջանիկ տոն է։ Սիրում եմ այդ տոնը, սիրում եմ որ կանանց ծաղիկներ ենք նվիրում մեր մայրերին, քույրերին։ Դա անկեղծ ասած իմ սիրելի տոներից է նաեւ, որ վերաբերմունք ենք ցույց տալիս կանանց հենց այդ օրերի ընթացքում։ Շատ լավ է եւ շատ հետաքրքիր է, որ դու նույնպես շատ ես սիրում այդ տոնը։ Իսկ ո՞ւմ ես դու փորձում ուրախացնել այդ օրերի ընթացքում։ Անկեղծ ասած, փորձում եմ բոլորին ուրախացնել, բայց առանձնացնում եմ մայրիկիս եւ քույրերիս։ Իսկ ունես նախընտրելի նվերներ, որոնք սիրում ես նվիրել նրանց։ Նախընտրելի նվերներ հիմնականում ծաղիկներ եմ նվիրում, եւ քանի որ նկարում եմ ու ինձ համար իմ նկարները շատ թանկ են, փորձում եմ այդ օրերի ընթացքում իմ նկարները, որոնք ինձ համար շատ թանկ են, նշեցի, նվիրել թանկ մարդկանց։ Իսկ կարող ես հիշել մի հետաքրքիր դեպք, որը որ տեղի է ունեցել մեկ ամսյակի ընթացքում։ Այս մեկ ամսյակի ընթացքում դեռ հետաքրքիր ինչ-որ արտառոս դեպք չի եղել, բայց երեխա ժամանակ հիշում եմ, որ բացիկներ էի պատրաստում մայրիկիս համար։ Անկեղծ ասած, սենյակս դասավորելուց մի ամիտ գտա այդ բացիկներից, կարդացի ու նույն ապրումներ ունեցա, կարելի ասել հենց այդ նույն ապրումներ ունեցա, ոնց որ գրել է երեխա ժամանակ։ Այդ էր իմ համար շատ հետաքրքիր, շատ յուրահատուկ զգացողություն։ Իսկ կարող ես նշել 3 հատկանիշ, որոնք սիրում ես աղջիկների մեջ։ Ահա 3 հատկանիշ։ Դե երևի առաջինը հեզությունը, համեստությունը եւ աղջկա խոնար տեսակը։ Իսկ ըստ քեզ, մեր երկրում պաշտպանված են կանանց իրավունքները։ Հայաստանում, դե քանի որ ապրում են 21-րդ դարում, իմ կարծիքով Հայաստանում գնալով արդեն զարգանում է եւ դա շատ ողջունելի է, որ կանանց իրավունքները պաշտպանվում են։ Փորձիր շարունակել միտքը առանց կնոջ։ Իմ կարծիքով չեր լինի։ Եվ ամենավերջում կարող ես քո սրտի խոսքը ուղղել կանանց եւ աղջիկներին։ Սիրելի մայրեր, քույրեր եւ աղջիկներ, սրտան շնորհավորում եմ ձեզ ապրիլի 7-ի կապակցությամբ։ Ցանկանում եմ, որ միշտ մնաք գեղեցիկ եւ կանացի։ Նաեւ ցանկանում եմ, որ միշտ մնաք մեր կողքին, որովհետեւ Ադամն էլ Եդեմի պարտեզում մենակ էր եւ Աստված Եվային որպես կողակից տվեց նրան։ Շնորհակալ ենք, որ մեր կողքին եք։ Շնորհակալ եմ, Զորիկ ջան, հյուրընկալելու համար, հուսով եմ հավանեցիր։ Այո, ես էլ եմ շնորհակալ, Թինա ջան։ Սիրելի կանայք եւ աղջիկներ, եղեք միշտ առողջ, սիրված եւ գնահատված։ Ձեզ համար այսքանն էինք պատրաստել։ Ձեզ հետ էի ես, Թինան, կհանդիպենք հաջորդ շաբաթ։